Դուք իսկապես հավատում եք, որ մարդ, ով հայկական շուշին համարում է դժգույն ու դժբախտ, ով հայկական տարածքները համարում է ադրբեջանական եւ ադրբեջանական անվանուններով վորակում, հետո դրանք տիրաժավորվում են ադրբեջանական լրատվամիջոցներում ով մեր ղերիներին երբ իրեն պետք էր նրանք մեր եղբայրներն էին եւ ինքանคան պատրաստ տեր իր ворթուն փոխանակել մեր եղբայրների հետ հիմա համարում է հанցագործներ ըստեյցյան կրկնելով ալիևի թեզը որ այդ մարդիկ ովքեր հիմա պահվում են բաքվի բանտերում Գերիներ չեն այլ ռազմական հանցագործներ։ Դուք իսկապես հավատում եք, որ այդ մարդը կարող է որևէ հայանպաստ լուսման գնալ, ակնարկելով, որ փողանակումը, տարածքների փողանակումը կարող է մեծ مارհ հայանպաստ լինել։ Ես չեմ հավատում։ Այս 3 տարվա ընթացքում ՆիկոՓաշինյանը չի արել որևէ քայլ, չի արել 44 օրյա պատերազմի ժամանակ եւ դրանից հետո, որը կարող է ա, հույսներ շնչել, որ նա կարո, կարող է գնալ որևէ հայանպաստ լուծման, այլևս ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը անում է այն, ինչ իրենն պարտադրում են, եւ հիմա մենք ըստ էության ապտերազմից հետո, ապարտությունից հետո այդ խայտառակ մենք հիմա բանակցությունների վրա ենք գտնվում եւ ոչ թե բանակցությունների կողքին, եւ որևէ հայանպաստ քայլ եւ շահ Նիկոլ Փաշինյանը չի կարող առաջ տալ նա նանում է այն ինչ հոստացել է օպերատիվ կապով Ալիևին եւ Էրդողանին շնորհակալ եմ civic.am խնդրեմ Տիկին Խամայան դուք ձեր Facebook-յան էջում հարապարակում եք արել, որ haykakan.com-ը, այսինքն քիսվել է հարապարակումը, որ haykakan.com-ը գերիներ է վերցրել ադրբեջանական, այնուհետև տարել հետը անձնել եւ գերեվարվել է մեր ցինվորը, ապա սպանվել։ Հետո այդ ինֆորմացիան հերքում է։ Հիմա այլ դուք, այսինքն տա պատեգակացություներ, հիմա այլ դուք այստեղից է կարծում ապատեղեկատվություն տարածում այն առումով, որ նշում եք, որ Վարչապետ Փաշինյանը ամբյոնից հայտարել է, որ մեր եիներին հանցագործի համարում, բայց ես լսել եմ այդ լեյլոյթը նշվում է որ քննություն պետք է իրականացվի եւ པարզվի ինչ հանգամանքներում են իրենք գերեվարվել։ Այսինքն չէ՞ կարծում, ինչ, ինչի համար է հսա պատեգեկատվությունը տարածում այս հուզական ֆոնով եւ չէ՞ կարծում, որ իրակ պետք է քննություն կատարվի որպեսզի པարզվի թե այդ տղաները ինչ հանգամանքներում են գերեվարվել։ Գուցե հրամանատարության ողկով է եղել գուցե քաղաքական ռեկոբարացման ողկով է եղել գուցե այն զինվորների ողկով է եղել։ Հարգելի civic.am, civic.am ճիշտ եմ, չէ՞։ Դուք ամենամեծ ապատեղեկատվություն տարածող այսպես կոչված լրատվամիջոցն եք եւ ես ձեր հարցերին չեմ պատասխանում, որպես ապատեղեկատվություն տարածող լրատվամիջոցների առաջին և, առաջին պատվավոր հորիզոնական զբաղեցնող այսպես կոչված լրատվամիջոց։ Շնորհակալ եմ։ Ես կարճ անդրադառնամ որտեվ հարցադրումը եթե դուք հիմա հանդես եկաք Նիկոլ Փաշինյանի որպես հանրային պաշտպան բայց արྩնագրանք հետեւյալը Իրաքս կայքի չեք նայում, հարգելի։ Չէ, ցանոց չեմ կայքին, այն ամենայնիվ։ Տեսեք, Հայաստանի հանրապետության բարսաշճան պաշտոնատար Անձինք իրականացնում են Հայաստանի հանրապետության անունից որոշակի գործողություններ։ Հայաստանի հանրապետությունը part-ը ապահովել, աջակցանել եւ երաշխավորել իր քաղաքացիների անվտանգությունը։ Երբ Նիկոլ Փաշինյանը բարձր ամբիոնից խոսում այն մարդկանց մասին, ովքեր հիմա գտնվում են անազատության մեջ, գերեվարված վիճակում, առաջին խնդիրը օր առաջ հայրենիք վերադարձնել ներ քաղաքացիների։ Օր առաջ